արժեքների մասին ինչպիսին եք նրան հիշում ձեր հանդիպումներից, ինչ կհիշեք։ Գիտեք, այնքան շատ դրվագներ են եղել տարբեր հանդիպումների, խոսակցությունների, որ այս պայն կդժվարանամ ինչ-որ մի բան առանձնացնել, ամեն դեպքում մենք հիմա ընկերներով էլ խոսում ենք և բոլորի մոտ էլ հենց այդ կարևոր հատկանիշն է, որ Զորի Բալայանը դարակազմիկ երևույթ էր և որպես անհատ, և որպես ազգային գործիչ, և որպես մարդ, որը երկար ճանապարհ է անցել և այդ ճանապարհի վրա ինչքան էլ հիմա փորձես առանձնացնել այդ անհատական անձնական գործողությունները, միևնույն է ամեն ինչ նորից գալիս է ազգային այդ մեծ ծրագրերի ակունքները, այն որ նա Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի առաջին բարձրացնողներից մեկն է, սա կարծում եմ բոլորի համար էլ փաստ է և սա ոչ միայն ասում եմ ընդգծելու համար դերակատարություն, այլև փորձենք պատկերացնել, թե որ տարիներին, ինչպիսի դժվարություններով, ինչպիսի երևի խոչընդոտներ հաղթահարելով կարելի էր խոսել այդ իրավունքի մասին, բայց ոչ միայն Արցախի ժողովրդի հետ կապված, ես կարծում եմ, որ ովքեր ծանոթ են Զորի Բալայան որպես գրող, որպես գրականության մարդ նրա ստեղծագործություններին, նրանց մոտ անպայման այդ գիծն էլ կառանձնացվի, որ մինչև Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի մասին խոսելը հայկական ինքնության, հայկական ազգային արժեքների մասին նրա գործերը, նրա գեղարվեստական ստեղծագործությունները գալիս էին առանձնացնելու և դա արվում էր առաջին հերթին ոչ թե մեր ներքին ազգային օրակարգի համար, այլ պարզապես աշխարհին ծանոթացնելու հայի հետ։ Այս իմաստով նա երևի թե անգերազանցելի է, ինչքան է հասցրել մարդկանց ծանոթացնել հային, հայի տեսակի հետ, բայց միևնույն է երևի նրա գործունեության մեջ կիզակետը Արցախի ազգային ազատագրական շարժումն է։ Եվ այս իմաստով երևի թե այն բացառիկ գործիչներից է, որ կարողացել է նաև տեսնել իր գործունեության, իր համախոհների աշխատանքի արդյունքը, իդեմս Ղարաբաղյան ազգային ազատագրական շարժման, բայց ցավոք սրտի նաև երևի հասցրել է ինչ-որ ձևով տեսնել այն մեծ ողբերգություններն ու դժբախտությունները, որ եղել են արդեն 2020 թվականին հիմնականում ու դրանից հետո։ Դրանից հետո հնարավորություն չեք ունեցել Մենք 2020 թվականի 44-օրյա պատերազմի ժամանակ ենք շատ ակտիվ շփումների մեջ եղել, հիմնականում հեռախոսակապի միջոցով։ Դա այն օրերն էին, երբ որ նրա թոռը ծառայում էր առաջնագծում և վստահ եմ, որ իհարկե և իր թոռան հետ կապված, բայց նաև այն հայկական բանակի, հայկական բոլոր զինվորների նաև ճակատագրի հետ կապված և համոզված եմ, որ ոչ միայն ինձ էր զանգում, ոչ միայն ինձ հետ էր խոսում, այլ բազմաթիվ մարդկանց հետ և պարզապես մի այսպիսի մանրամասն կառանձնացնել, որ արդեն հոկտեմբերի կեսերից հետո օրվա վիճակի հետ կապված այս խոսակցությունից հետո նա հարցում էր, բայց ոնց որ ինչ-որ բան այդպես չի գնում, երևի և զգացողություններ այդպիսին և ընդհանրապես այդ ստացած ինֆորմացիայի արդյունքը։ Ամեն դեպքում ես կարծում եմ, որ նա շատ վառ հետագիծ է թողել իրենից հետո և ամենակարևորը, որ Զորի Բալայանի կողմից այդ նույն ազգային արժեքների մասին խոսելը, ազգային ազատագրական պայքարի ճշմարտացիությունը և այդ գիծը պահելը շատ վառ օրինակ է և շատ ճիշտ օրինակ է հետագա սերունդների համար։